Բազմիցս ենք խոսել, որ Հրազդան կիրճի երկայնքով շարունակաբար իրականացվում են մաքրման աշխատանքներ։ Քաղաքապետարանի բնապահպանության վարչության նախաձեռնությամբ, համագործակցելով կոմունալ տնտեսության վարչության եւ կենտրոն վարչական շրջանի հետ միասին, ինչպես նաեւ մեր վաղեմի եւ շատ լավ գործընկեր Green Green կազմակերպության հետ միասին որոշեցինք ընտրել հենց այս տեղը։ Աղբը այնքան շատ է կուտակված ու այն տարատեսակությամբ աղբ է, որ նույնիսկ այսօր մեր մասնակիցները կարող են տեսնել, որ այսօր հավաքվում ենք հիմնականում շինաղբ, կենցաղային տեխնիկա։ Եթե հիմա տեսնեք, ստեղ մոտավորապես 20-30 տարվա կուտակված արդեն աղբ կա։ Անում ենք այս բարդ ու բայց այն շատ կարևոր աշխատանքը։ Մաքրենք մեր Երևանը։ Благодаря мэрии Еревана был воздвигнут этот мост, чтобы мы могли вместе с волонтерами спокойно добраться туда и собрать это огромное количество мусора. Я считаю, что мусора в принципе быть не должно, и тем более в природе, тем более в центре города. И сегодня мы здесь, чтобы очистить это прекрасное природное место. Քաղաքապետարանը ջանքեր չի խնայում ցանկացած միջամտություն իրականացնել եւ միևնույն ժամանակ պիտի խնդրենք, որ միակ ջանքը, որ պիտի քաղաքացին այստեղ իրականացնի, դա չաղտոտելն է։